Ջորջիան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Կառավարման տեխնոլոգիաների կենտրոն։ Պարոն քաղաքապետ, նախորդ շաբաթվա ընթացքում տոմսային համակարգում արձանագրված վավերացումները բաշխվել են հետևյալ կերպ. տրոլեյբուսներում 113 944, մետրոպոլիտենում 579 824, ավտոբուսներում 2 386 656, ընդամենը 3 080 424, ինչը նախորդ շաբաթվա համեմատությամբ 2,75%-ով ավել է կամ 82 310 վավերացումով։ Պարոն քաղաքապետ, միաժամանակ կցանկանայի ներկայացնել նաև մարտ-ապրիլ ամիսների, ինչպես նաև 2025-26 թվականի ապրիլ ամիսների համեմատականը։ Խնդրեի ուշադրությունը էկրաններին։ Գրաֆիկից երևում է մարտ-ապրիլ ամիսների համեմատականում, որ 23,3%-ի աճ ունենք կամ 2 406 157 վավերացումով ավել։ Եվ 25-26 թվականի համեմատականը գրեթե նույն պատկերն է, 23,1% աճ կամ 2 387 075-ով։ Ֆինանսական գնահատականով սա մոտ 337 միլիոն դրամով ավել է հավաքագրումը։ Որքան, պարոն Մանուկյան։ 337 միլիոն դրամով ավել է մարտ-ապրիլ ամիսների համեմատականով։ Շատ լավ։ Այսինքն մենք մոտավորապես հավելյալ, այս հավելյալ հավաքագրման արդյունքում արդեն իսկ 14, 13, 14 նոր ավտոբուսի գումար հավաքագրեցինք, փաստացի։ Սիրելի երևանցիներ, իրականում այս գործընթացը, որքան էլ որ խնդիրներ առաջացնում էր, ես նկատի ունեմ խստացումները հավաքագրման հետ կապված, կարևորագույն գործընթաց է Երևան քաղաքում արժանապատիվ տրանսպորտ ունենալու տեսանկյունից։ Եվ հանրային տրանսպորտի համար մենք իհարկե ֆինանսական միջոցներ չենք խնայում, բայց եւ պետք է հասկանանք, որ հանրային տրանսպորտը ամենածախսատար ոլորտն է քաղաքի համար, ամենամեծ ներդրումները, ամենամեծ սուբսիդիան Երևանի քաղաքապետարանը իրականացնում է հենց հանրային տրանսպորտի ոլորտում, եւ նաեւ շատ կարեւոր է, որ մենք վճարումները իրականացնենք պատշաճ կերպով։ Եվ ուզում եմ շնորհակալություն հայտնել առաջին հերթին մեր բոլոր վարորդներին, եւ ավտոբուսի, եւ տրոլեյբուսի վարորդներին, ովքեր որ իրենց բավականին ծանր գրաֆիկով աշխատանքով նաև համադրում են նրա հետ, որ որոշակի վերահսկողական ֆունկցիա են իրականացնում, որը իրենք պարտավոր են իրականացնել իհարկե պայմանագրային առումով, բայց այնուամենայնիվ սա նաև գնահատանքի արժանի է։ Եվ ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել բոլոր այն քաղաքացիներին, ովքեր որ աջակցում են վարորդներին այս գործընթացում, որովհետև դա նույնպես շատ կարևոր է։ Դա խոսում է այն մասին, որ մեզ մոտ կա հասարակական գիտակցություն, մենք հասկանում ենք, որ այդ տրանսպորտը մեր բոլորինն է, եւ մենք հասկանում ենք, որ այդ գումարները ուղղվում են այդ տրանսպորտի վերանորոգմանը, նոր ավտոբուսների գնմանը եւ տարեց տարի մեր հանրային տրանսպորտը ավելի լավը դարձնելուն, եւ ուզում եմ ձեզ նույնպես, սիրելի երևանցիներ, շնորհակալություն հայտնել։